լյամ 200 վճարում եք ու Նորք Մարաշի եկեղեցու դեմ դիմաց գտնվող այս շինությունը դառնում է ձերը։ Ամենակարևորը, որ շինության բոլոր պատուհանները ու պատշգամբը նայում են դեպի եկեղեցի։ Տեսեք ինչքան գեղեցիկ է։ Ներկա պահին 4-րդ հարկում ենք, որը մանսարդային է, 2.8 առաստաղի բարձրությունը պահպանված է, ինչպես տեսնում եք, ունի երկկողմանի լուսավորություն, ֆրանսիական պատշգամբներ, բաց պատշգամբներ, ամբողջությամբ ազատ տարածություն է, եթե օրինակ օգտագործեք որպես հյուրանոցային բիզնես, բոլոր սենյակները կունենան պատուհաններ։ Օգտակար մակերեսը մոտ 800 քառակուսի մետր է։ Երկրորդ հարկում ունենք 3 շատ մեծ առանձնացված սենյակներ, իրենց առանձին սանհանգույց լոգասենյակով, ցանկության դեպքում կարող եք պատերը քանդել եւ միացնել ընդհանուր մեկ մեծ սրահ ստանալ, էլի տեսեք, բոլոր պատուհանները նայում են դեպի եկեղեցի։ Առաջին հարկում ունենք երկու մեծ առանձնացված սրահներ, էլի շատ լուսավոր։ Իրականում այս տարածքը կարող եք ցանկացած գործունեության նպատակով օգտագործել։ Դա կլինի մարզասրահ, շատ մեծ գրասենյակ կամ կլինիկա։ Իսկ այստեղից արդեն դուրս ենք գալիս բակային հատված, որը ցանկության դեպքում կարող եք ապակիներով փակել եւ մեծացնել տարածքը։ Տարածքում բոլոր կոմունիկացիաները կան՝ գազ, լույս, ջուր, սա էլ արդեն -1 հարկն է, որը նախատեսված է որպես ավտոկայանատեղի, բայց օրինակ, եթե մարզասրահ բացեք, կարող եք այստեղ ապակի տեղադրել ու սարքավորումները, մարդիկ շատ հաճույքով կսկսեն մարզվել։ Հիշեցնեմ արժեքը՝ 1 200 000 դոլար, հնարավոր է նաև երկարաժամկետ վարձակալություն։ Եթե հետաքրքրեց, գրեք կամ զանգահարեք մեզ։